ամսամ մանկապարտեզում իրար անցումը, անծանոթներն այստեղ անմիջապես պետք է ինտեգրվեն, կոլեկտիվի հետ ծանոթացնելու գործը ամենահամարձակներն է ստանձնում։ Մանկական թոթովանքով ու մեծին հատուկ լրջությամբ հաթաթ ծանոթացնում են ընկերների հետ ու կարճ ներկայացնում։ Ո՞վ է այսինքն աղջիկով, Շուշինը, հետո ինքով է Ալեքսիկ, ինքով է այս մեր բուջուրովը, Ալիկը։ Ծանոթության պրոցեսն ավարտվեց, հիմա պետք է ստուգեն, պատրաստ են ամանորի հանդեսին թե ոչ։ Հենց տեսախցիկի առջև յուրաքանչյուրը ստուգում է, պատրաստ է հանդեսին, բանաստեղծություններից հետո էլ ցանկություններ հայտնելու ժամանակն է։ Թիթեռնիկ, ուսապտոմատ եմ ուսել, մամի ֆինգեր, մամի ֆինգեր, վեյա եմ։ Հեքիաթի հերոսների կերպարները ու նրան շարժ ու ձևով կանչում են ձմեռ պապին, մի փոքր ուշացավ ճանապարհներ վատը։ Նվերները բաժանալուց հետո էլ ձմեռ պապին թույլ չտվեցին գնալ, յուրաքանչյուրը շտապում էր առաջինն արտասանել իմացած բոլոր ոտնավորները։ Աղվան Ասոյան, Վարնավակյան, ժամը լրատվական։